Դեկտեմբերի 19-ին Մինոցմինդայի Զուրաբ Ժվանյայի անվան ուսումնական կենտրոնի ունկնդիրները ստացան հավաստագրեր։ Ունկնդիրներին հավաստագրերը հանձնեցին կենտրոնի մանկավարժները։ Տեսանյութի մանրամասը կարող եք դիտել վաղը անդրադարձ հրատվականի եթերում։ Թանամենդրով է գանաթեբուլմա ադամյանմա աուցելեբուլիա իցոդես ռամդենիմե ենա։ Ռատգան չվեն ծխովրով սակարտվելոշի։ Խոմ սակարտվելո սախանցիպո ենիս կարտուլենա, իմիտոմ միսի ծոտնը աոցալեպելիը, ռամ դենի են այցիս իմ դենի ադամիանի խար, ձալյան գմադլոբավ։